Վիդեոյի աջակից Armfield։ Բարև բոլորին, ձեզ հետ է Սուրենը։ Այսօրվա վիդեոն լինելու է 2-1-ում, որովհետև ես ձեզ այսօր ներկայացնելու եմ կոմեդիա ժանրի հայերեն թարգմանությամբ ֆիլմեր։ Դե ինչ, եթե հետաքրքիր ես, դնում ես լայք եւ անպայման բաժանորդագրվում ես ալիքին, որպեսզի բաց չթողնես իմ հետագա լավ վիդեոները։ Նաեւ բաժանորդագրվի իմ Instagram-ին, որովհետև ես այնտեղ ավելի ակտիվ եմ։ Դե ինչ, սկսեցինք։ Սևազգեստ մարդիկ։ Նրանք ամենագաղտնի կազմակերպությունն են երկրի վրա։ Նրանք աշխատում են ոչ օֆիցիալ կազմակերպական գործակալությունում, որոնք կառավարում են այլ մոլորակայինների գործունեությունը երկրի վրա։ Նրանք տիեզերական թափթփուկներից լավագույն վերջին եւ միակ պաշտպանական օղակն են երկրի վրա։ Նրանց աշխատանքը գաղտնի է, նրանց զենքերը կատարյալ են, նրանց համարժեք ոչ ոք չկա, եւ նրանք ոչ մի հետք չեն թողնում իրենց հետևից։ Նրանք սևազգեստ մարդիկ են։ Առաջին 50 համբյուր։ Հենրի Ռոֆերը սիրահարում է գեղեցկուի Լյուսին։ Չնայած շատ տարբերությունների արդեն երեկոյան մեր օրերի Ռոմեոն կարողանում է ստանալ պատասխան զգացմունքներ։ Երիտասարդները երջանիկ են եւ վստահ, որ իրենց սերը հավերժական է։ Ցավոք, ավտովթարը խանգարում է նրանց։ Լյուսին արթնանում է եւ չի հիշում, թե ինչ է պատահել երեկ եւ ով է Հենրի, սակայն երիտասարդը չի հանձնվում եւ մինչեւ վերջ պայքարում է զգացմունքների համար։ Սկուբիդու 2 տարի անց գաղտնի կորպորացիան փլուզվեց։ Սկուբիդուի եւ նրա սրտամիտ ընկերների միջև ցակած հակասությունների պատճառով, ովքեր բացահայտել են շատ հանցագործություններ, Ֆրեդիին, Դաֆնիին, Շեգիին եւ Վելմային հերթով կանչում են Չարաբաստիկ կղզի, որպեսզի նրանք սկսեն հետաքննությունն անցկացնել Spring Break-ում տեղի ունեցած մի շարք պարանորմալ երևույթների վերաբերյալ։ Վախենալով, որ իր աներևակայելի հայտնի հանգստավայրը իրականում կարող է բնակեցված լինել ուրվականներով, Չարաբաստիկ կղզու սեփականատեր Էմիլ Մունդավուրուսը փորձում է վերամիավորել լեգենդար դետեկտիվներին, որպեսզի նրանք բացահայտեն տան հանելուկը։ Կոշկակարը Ֆիլմի գլխավոր հերոս Մաքս Սիմկինը չի կարող պարծենալ զվարճալի եւ հետաքրքիր կյանքով։ Աշխատանք եւ տուն։ Ահա այն ամենը, ինչը կա տղամարդու կյանքում։ Նա աշխատում է խանութում, որտեղ զբաղվում է կոշկի վերանորոգմամբ։ Նյու Յորքի այս խանութը արդեն ոչ առաջին սերունդն է ժառանգաբար փոխանցվում։ Մաքսը հոգնել է այս ձանձրալի, անիծված եւ միօրինակ կյանքից։ Նա նույնիսկ ոչինչ չունի հիշելու վերջին մի քանի տարիների ընթացքում։ Եվ ահա, երբ նա արդեն շատ հիասթափված է, ճակատագիրը նրան ուղարկում է կախարդական արտիֆակտ, որի օգնությամբ հերոսը կարող է տեսնել աշխարհը այլ լույսի ներքո։ Լրտեսների երեխաները Սա պատմություն է մի նախկին լրտես Մարիա Ուիլսոնի մասին։ Իր հղիության 9-րդ ամսին նա կատարում է իր առաջադրանքներից մեկը։ Նա փորձում է գտնել Տիկ-տակին, ով գողացել էր փոքր սկավառակը։ Տիկ-տակը փորձել է փախչել լրտեսուց, բայց շուտով բռնվեց Դանիեր դե Ամորի լրտեսների կողմից։ Ժամանելով հիվանդանոց, Մարիսան ունեցավ երեխային։ 1 տարի անց Ուիլբոր Ուիլսոնը կարահանվում է հեռուստաեթերով եւ խաղում է լրտեսների որսորդի դերը։ Շատ մարդիկ նկատում են, որ քաղաքում ժամանակը ավելի արագ է սկսել շարժվել, քան առաջ։ Մի երեկո Մարիսան տալիս է իր խորտ աղջկան Ռեբեկային մի վզնոց։ Հետո Մարիսան հեռուստացույցից իմանում է, որ ժամանակը սկսվել է շարժվել ավելի ու ավելի արագ, եւ որ այդ գործում ներգրավված է ժամանակի պահապանը։ Դանգեր դե Ամոն զեկուցում է լրտեսուն, որ ժամանակի պահապանին պետք է շափյուղա Խրոնուսը, նաեւ Տիկ-տակը փախել է բանտից։ Գիշերը թանգարանում Լարին ընդունվում է աշխատանքի մեծ թանգարանում, որպես գիշերային պահակ։ Առաջին հայացքից թվում է, որ նրա բախտը բերել է, եւ նա հեշտ ու հանգիստ գործ է գտել։ Իրականությունն այլ է։ Պարզվում է, որ գիշերները թանգարանում հրաշք է տեղի ունենում։ Ցուցանմուշները կենթանանում եւ սկսում են ապրել իրենց սովորական կյանքով։ Լարին տարակուսանքի մեջ է։ Այդ ժամանակ Լարին պետք է փորձի թույլ չտա որևէ մեկին մտնել թանգարան եւ դուրս գալ այնտեղից։ Մռայլ ստվերներ Բարան Բաս Քոլինզը հարուստ, զոր ազնվական է, սրտակեր է եւ ձկնորսական գործարանի տեր։ Նա հարաբերություններ է ունեցել շատ աղջիկների հետ, բայց հետո սիրահարվել է Ժոզետա Դյուպրեին։ Իր ծառաներից մեկը Անժելիկա Բուշարը մանկությունից սիրում էր Բարան Բասին եւ երազում էր իր հետ լինել, բայց Բարան Բասը մերժում է իրեն։ Լինելով իսկական կախարդ, Անժելիկան կախարդում է Ժոզետային եւ ստիպում է ցած նետվել ժայռից։ Սպանում է Բարան Բասի ծնողներին, իսկ Բարան Բասին դարձնում է վամպիր, որպեսզի իր տառապանքները հավերժ շարունակվեն։ Բարան Բասը իր կյանքին հակառակ սկսում է սպանել մարդկանց, եւ մարդիկ նրան ողջ թաղում են դագաղում։ Միստր եւ Միսիս Սմիթները Ջոնն ու Ջեյնը ընտանիք են, վարում են սովորական կյանք, որից արդեն հասցրել են ձանձրանալ։ Նրանք մտածում են, թե միմյանց մասին գիտեն ամեն ինչ, սակայն նրանցից յուրաքանչյուրը ունի իր գաղտնիքը։ Միստր եւ Միսիս Սմիթերը վարձու մարդասպաններ են, որոնք աշխատում են մրցակից կազմակերպություններում։ Ջենին հանձնարարում են սպանել Ջոնին, իսկ Ջոնին պատվիրում են սպանել Ջենիին։ Նրանք սկսում են ճանաչել միմյանց։ Յուրաքանչյուրը ձգտում է ցույց տալ իր վարպետությունը եւ միաժամանակ հասկանալ, թե որքան են իրենք պետք մեկը մյուսին։ Garfield
Garfield-ի սեփականատերը Ջոնը տուն է բերում մի գեղեցիկ շնիկ, եւ այդ պահից Garfield-ի կյանքը տապալվում է։ Նա ցանկանում է միայն մեկ բան, որ շունը անհետանա իր կյանքից եւ իր տնից ընդմիշտ։ Բայց երբ հանկարծ շնիկին առևանգում են, Garfield-ը իր կյանքում առաջին անգամ զգում է իր վրա դրված պատասխանատվությունը եւ նա սկսում է գործել։ Նաև շնորհակալ եմ բոլոր մեկնաբանությունների համար եւ եթե դու ուզում ես որպեսզի քո մեկնաբանությունը հայտնվի իմ վիդեոում, գրիր ցանկացած մեկնաբանություն եւ ես կընտրեմ լավագույնները։ Իսկ որ լսեք այս վիդեոյի բոլոր ֆիլմերը կնայեք, որովհետեւ բոլոր ֆիլմերը շատ ծիծաղալու ու հավես ֆիլմեր են։ Հաստատ չեք փոշմանի։ Չեք մոռանում դնել լայք, բաժանորդագրում եք այս ալիքին, սեղմում եք զանգակը, որպեսզի ձեզ գա նոր ու վիդեոներ։ Դե ինչ, բոլորիդ հաջողություն։ Նաև բաժանորդագրույց իմ Instagram-ին, որովհետեւ ես այնտեղ ավելի ակտիվ եմ ու այնտեղ այս մոտակա օրերս դες նորություններ ասպասում, այնպես որ անպայման բաժանորդագրվեք, որ բաց չթողնեք։ Դե ինչ, հաջողություն։